Բարեկամներս, տեսեք, թե ինչ է ասում Երեմիա 16:19-ում. «Ով Տեր, իմ զորությունն ու իմ բերդը, իմ ապաստարանը նեղ օրում, ազգերը երկրի ծայրերից քեզ մոտ են գալու եւ ասեն. «Միմիայն ստություն ժառանգեցին մեր հայրերը, ունայնություն եւ այնպես բաներ, որոնց մեջ օգուտ չկա»։ Դու պետք է խոստովանես, որ Աստված է քո ամրությունը, նա քո ապաստանն է նեղության օրը։ Կարևոր չէ, թե որտեղից ես գալիս, արի երախտագիտությամբ ներս մտիր վստահելով ու ընդունելով նրա հրաշալի ողորմությունը։ Դիտենք այս վկայությունը։ Ողնաշարիս եւ ծնկիս ցավը անցել է։ Ամեն ինչ ավարտվելու է։ Գնացեք այստեղի միջանցքում, ձեզ համար հատուկ միջանցք է հատկացված, նայեք, բարեկամներս։ Նա թողել է ձեռնափայտը, սա հրաշք է, բարեկամներս։ Աստված գործում է այս կնոջ մեջ։ Հիմա ավելի լավ եք դուք։ Ես ուրիշ ցավ չեմ զգում։ Եվ դուք չեք էլ զգալու, քանի որ Աստված բուժել է ձեզ։ Հայր, Հիսուսի սուրբ անունով ես կապում եմ բոլոր չարիքներն այս կյանքում, արգելում եմ նրանց շարունակել, հրամայում եմ հեռանալ։ Հեռացիր, այլևս երբեք չվերադառնաս Հիսուսի անունով։ Իսկ դուք ասեք ամեն։